Բարև ձեզ սիրելի մարտունեցիներ, շատ ուրախ ենք հերթական անգամ ձեզ մոտ լինելու, ձեզ հետ շփվելու, եղանակը լավ է, տրամադրությունները լավ է, վճռականությունը տեղն է, ուրեմն միասին կկարողանանք արդյունքի հասնել։ Այս ընտրություններն իսկապես սովորական ընտրություններ չեն, եւ ընտրություններ են, որտեղ մենք պետք է տեր կանգնենք մեր պետությանը, տեր կանգնենք մեր անցյալին եւ միասին կերտենք ապագան, որը հիմնված կլինի հայկականության եւ հայկական ինքնության վրա։ Ես տեսնում եմ փոքրիկների, ովքեր այստեղ են հայկական դրոշով, տարազով եւ շատ ուրախ եմ տեսնել, որովհետեւ իսկապես մեր ապագայի պետությունը պետք է հայկականության հենք ունենա, մեր արմատները շատ ամուր պետքա լինեն, ինչքան էլ փորձեն մեզ հիմա արմատներից հանել։ Սիրելի հայրենակիցներ, մենք այս ընտրություններում պետք է ընտրենք ինչպիսի առաջնորդ կամ ինչպիսի թիմ պետք է ընտրենք։ Արդյոք հայ ժողովուրդը արժանի է ունենալ մի իշխանություն կամ մի ղեկավար, ով գլուխը ծուռ կանգնում է Ալիևի առաջ ու հետո գալիս էստեղ իր քաղաքական ընդդիմախոսներին ասֆալտին փռել տալիս ու դրանից երջանկանում։ Ճիշտ հակառակը մենք պետք է ունենանք երկրի ղեկավար, ով հայկական շահը առաջ կտանի երկրից դուրս եւ հարգանքով կմոտենա իր հայրենակիցներին։ Մենք ինչ ղեկավար ենք ուզում ունենալ, այնպիսի ղեկավար, որ ոտաբոբիկ մտնում է մզկիթ Թուրքիայում եւ գրոհ է կազմակերպում սեփական եկեղեցու վրա, միանշանակ ոչ։ Մեր ժողովուրդը արժանի է որպես առաջին քրիստոնեություն ընդունած ժողովուրդ ամենամեծ հարգանքն ունենալ սեփական եկեղեցու եւ հոգեվոր առաջնորդի նկատմամբ։ Մեզ պետք է ղեկավար եւ մեզ պետք է իշխանություն, որ հարգանքով կմոտենա անկախության հռչակագրին եւ ոչ թե կասի, որ դա կոնֆլիկտածին փաստաթուղթ է։ Ես այս աշխարհի երեսին երկու մարդ գիտեմ, որ ասում է, որ մեր անկախության հռչակագիրը, այսինքն մեր ծննդյան վկայականը կոնֆլիկտածին փաստաթուղթ է։ Մեկը Նիկոլ Փաշինյանն է, մեկը Ալիևը։ Էլ տարբերություն չկա իրանց մեջ։ Լսում ես ինչ է ասում Ալիևը եւ շատ կարճ ժամանակ հետո նույն բանը կրկնում է տեղի իր խամաճիկը։ Սա ուղղակի խայտարակություն է։ Մեզ պետք է պետական գործիչ եւ ոչ թե րոպեում 10 սուտ ասող մարդ, որ հետո խճճվում է իր բոլոր ստերի մեջ։ Մեզ պետք է իշխանություն, որ ոչ թե միլիարդներով մեր պետական պարտքը ավելացնի, այլ կոնկրետ ինֆրաստրուկտուրաներ կառուցի եւ մեր ժողովրդի բարեկեցությունը ապահովի։ Մեզ պետք է իշխանություն, որ մեր օկուպացված տարածքները վերադարձնի եւ ոչ թե իշխանություն, որ նույնիսկ կհայտարարի, որ դեռ Ադրբեջանը տարածքներ ունի Հայաստանի Հանրապետությունում։ Սա ուղղակի խայտարակություն է։ Սա փաստացի խոսում է նրա մասին, որ իրեն քարոզարշավն անում են նրա համար, որ խոստանան Ադրբեջանին դեռ նոր տարածքներ նվիրել։ Մեզ պետք է իշխանություն, որ թույլ չի տա Հայաստանը դառնա բախման թատերաբեմ, որ արկածախնդիր քաղաքականություն չի տանի։ Հայաստանը Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև բախման թատերաբեմ պարզապես չի դարձնի։ Եվ ի վերջո ինձ թվում է մենք բոլորս արդեն հոգնել ենք ամենօրյա քաոսից, պերաշկի կուկուռուզ փարթիներից, մեզ կայունություն է պետք, հանգստություն է պետք, տրամաբանություն է պետք ընդհանուր։ Եվ այս ընտրությունները հենց այդ շղթան կոտրելու եւ կայունություն, անվտանգություն եւ մրցունակ պետություն կառուցելու համար է։ Իրականում այս իշխանությանը հեռացնելուց հետո մեծ ծավալի աշխատանք կա իրականացնելու, ընդհանրապես իրան հեռացնելը մի կտորն է։ Հետո մենք պետքա անվտանգ երկիր կառուցենք։ Դուք գիտեք նաև, որ մենք առաջարկում ենք, որ ուսանողները ստանան անվճար կրթություն։ Մենք հասնելու ենք նրան, որ յուրաքանչյուր ուսանող կարողանա անվճար կրթության հնարավորություն ստանալ, որպեսզի այդ ծանրաբեռնվածությունը ֆինանսական բեռը պետությունը իր վրա վերցնի եւ ուսանողը ամբողջությամբ կենտրոնանա իր կրթություն ստանալու վրա։ Մեզ պետք է այնպիսի երկիր եւ մենք կառուցելու ենք այդ երկիրը, որտեղ ուսուցիչը եւ սահմանին կանգնած զինվորը ամենագնահատված մարդիկ են այս երկրում։ Չի կարող ուսուցիչը ավելի ցածր աշխատավարձ ստանալ, քան դատախազը։ Թող դատախազն էլ բարձր աշխատավարձ ստանա, բայց ուսուցիչը սկզբունքորեն պետք է շատ ավելի բարձր աշխատավարձ ստանա։ Սահմանին կանգնած զինվորը պետք է ավելի բարձր աշխատավարձ ստանա, քան պարեկը, ամենայն հարգանքով իրենց կատարած աշխատանքի նկատմամբ։
Բայց սահմանին կանգնած զինվորը պետք է ավելի բարձր աշխատավարձ ստանալ, եւ սա գաղափարի, պատկերացումների հարց է, որ մենք իրականացնելու ենք։ Ու մեր ծրագիրն իհարկե շատ բազմաշերտ է տարբեր ոլորտներին վերաբերող, բայց այս ընտրությունը մեր ինքնությունը պահպանելու մասին է, մեր արժանապատվությունը վերականգնելու մասին է։ Եվ ես վստահ եմ, որ մենք միասին կարող ենք դա անել։ Հետևաբար հունիսի 7-ին ընտրում ենք մի հատ նորից հունիսի 7-ին շատ լավ, շնորհակալ եմ։